Arsen ինչ էի սիրում։ Ես քեզ նման բան եմ ասել։ Չէ, մամային ես ասել։ Ես այդպիսի բան չեմ ասել։ Դա ուղղակի թեթև հրապուրանք էր, սեր չէր։ Բայց Արսենը մեղք է։ Այ, գիտեմ։ Քաղցած չես։ Չէ, չէ, տղերքի հետ մի կտոր հաց կերել ենք։ Մի քիչ էլ խմած եմ։ Ինչ։ Էլա մի վախեցի, երկու բաժակ բան եմ։ Ես կարող ա՞ այդ հովիքն ա։ Ռուբո։ Բարև Արմեն ջան։ Բարև, Արիներս։ Բարև Զարա ջան։ Բարև ձեզ։ Էստեղ նստենք թե։ Չէ, Զարա ջան, Արմենի հետ առանձին խոսակցություն բան ունենք, դու մի հատ կոֆե բան սոկ մոկ, տենց մի բան դիր բեր էլի։ Դեր բաժակըդ Լեռնիկ ջան։ Ասենց։ Տիկին Լեռնիկ, ես ոնց որ քո հյուրը մեզ չի ուզում միանա։ Հայկը։ Հա։ Ինչ իմանամ, ատենց մարդա։ Հայկի անունը։ Հա, իմա ջան, շատ հետաքրքիր մարդա։ Ինգա ջան, գնա Հայկին ասա, ասա հյուրեն ուզում ենք հեզ ծանոթանան, արի էլի, հա, դի գնա։ Լեռնիկ, որ ասում ես հետաքրքիր մարդա, ինչ տեսակա, նկարագրի Արտակին եմ։ Արտակինը։ Ուհում, Արտակին եմ, միջահասակա։ Չէ, բոյով մարդա, ինտիլիգենտ, ակնոցով, ոնց որ մեր քիմիայի դասատուն լինի։ Բա, բոյով ա ու ակնոցով։ Ինչի բոյով ակնոցով չի լում հայրաֆոճը։ Ինչ հայղել ենգա, իս ինչ հասում։ Ով է այդ մարդը, որի մասին հարցնում էիր։ Անհայտ եմ։ Էմա, Լեռնիկը Նադյային պատմելա, թե ոնց մի մարդ, անծանոթ մարդ, եկել իրանց դուրը ծեծելա, օգնություն ա խնդրել, իրանք էլ այդ մարդուն… Ոչ, դուրը չի ծեծել, այգում ընկած ա եղել։ Այաղջիկ ջան, դա ինչ կարևոր ա, կարևորն էն ա, որ այդ մարդը օգնություն ա խնդրել, Լեռնիկն ու աղջիկն էլ հրավիրել են տուն, խնամել են, օգնել են, այդ վիրավոր մարդուն ոտի են կանգնացրել։ Բա։ Բայց ես չեմ հասկանում, այդ մարդը եթե լավացել է, իրան լավ ազգում, ինչի ա մնում, ինչի չի գնում, դա տուն տեղ չունի։ Նադյա, քո ինչ գործն ա, կարող է այդ մարդը դեռ լրիվ չի ապակինվել, կամ էլ իսկապես գնալու տեղ չունի, մարդ ա էլի, այստեղ իրան լավ ազգում, ուզում ա միար ժամանակ մնա, քո ինչ գործն ա։ Ինչ։ Իրա ուզելով ոչի։ Ես մարդի կարող ա կրակնեն ընգել, այդ էլ չեղա քո աղբոր տղեն, Ռաստովից եկավ ու մնաց, մնաց ու չգնաց էլի, մնաց ու մնաց։ Նադյա։ Ինչ, են կարող ես խալ եմ ասում։ Չգիտեմ, բայց դու ինչու ես այդ մարդով այդպես հետաքրքրվում։ Էմա ջան, ես թպրոշիկս, գիտես էլի, մեկ-մեկը նենց շաշ-շաշ բաներ կասի, որ թողու փախի։ Ռաֆո, էլ չսկսես, էլ տեն չեմ մտածում, համ բոյովա, համ էլ ակնոցովա, չի բռնում։ Բայց ինչու չի բռնում։ Հեչ։ Ես ասեմ, Էմա ջան, ես ասեմ, ես մեր խելացի հեքիաթասացը մտքիցերով անցակացրել, որ ես մարդը, իբր թե մեր ողորմածիկ հայկն ա։ Ինչ, չես ասել։ Ռաֆը, Հայկը։ Հա, չես ասել։ Էն ջան, բայց ես բան կասեմ։
Հայաստանում միլիոն հատ հայ կա։ Այս աղջիկը կյանքում տենց բան չի ասի։ Սկորի կանչեմ։ Հայ ջան, սկորի կանչեմ։ Չէ, չէ, պետք չի։ Հա՞։ Պետք չի։ Հələ, էդ ի՞նչ է։ Խմի, հələ։ Խմի, խմի։ Ախր ինչի՞ սենց եղար, լավ է իր էլի։ Հա՞։ Բայ քորանամ ես։ Կարող այն, որ ասեցի այն փետը ջարդի, ուշ տվեցիր վատացար։ Երևի։ Բա ինչ հիմարություն արեցի։ Ախր լավ, ես հիմարություն արեցի, դու էլ հոխելոք մարդ էիր, ասեիր լեռնիկ, ախր կվատանում չէ։ Մարդ այդքան հանես չի լինի, էլի, ասեիր, ասեիր չէ։ Ինգա ջան, դու արի բալես, արի կողքը նստի։ Հայջանին հյուրերս մենակ են, ես գնամ անհարմար էլ, խնդրում եմ չվատանաս, ինչ կննի հազիվ ես լավացել, եղա։ Հա, ես կներեք, հա, որ չեմ կարող մասնակցել ձեր այդ ընթրիքի։ Այն մարդ ընթրիքի հերն եմ անիծել, մենակ դու լավ լինես։ Չէ, իմ կողմից դա ուղղակի անքաղաքավարություն է։ Հո, քաղաքավարությամբ զոր չես գնալու, դու հանգիս պարգի, եղա։ Հա, Լեռնիկ, մեկ էլ ուզում եմ խնդրել, որ ես սենյակ ոչ մեկ չմտնի։ Չէ, խնդրեն էլ չեմ թողնի։ Իրար, չեք ճանաչում, անծանոթ մարդիկ են, ուր են գալիս մտնում, քո սենյակը հանգիստը թխանգարի։ Չէ։ Շնորհակալ եմ։ Ինչի համար, Հայ ջան։ Ամեն ինչի։ Է, մի բուր հայ ենք, ինչի մարդկությունը վերացել, հա, բա պիտի իրար օգնենք։ Լավ, Ինգա ջան, գնացի, գնստես, լավ նայիր, հա։ Հա, Լեռնիկ ջան, ի՞նչ կար։ Վատացել ար։ Ես եմ մեղավորը։ Ախր կարքին չէր լավացել, ասի են ցախը ջարդի։ Դրանք էլ մեծ քոտուկներ էին։ Դժվարը ջարդեց երևի այդպես ավելի։ Իրան ցաներ գործ չի կարելի։ Այն ժամանակ պիտի մտածեի Լեռնիկ։ Դե ի՞նչ անեմ, ասեցի լավացելու բան չի լինի էլի։ Հիմա ո՞նց է վիճակը։ Ոչինչ, կաթիլներ տվեցինք, ուզեցի սկորի կանչեմ, չթողեց։ Լեռնիկ ջան, կարող ա օգնելու բան կա։ Ինչու պիտի օգնես, Ռաֆո ջան, հանգիս պարկածա։ Դու բժշկես, որ օգնես։ Վայ, ինքան փափուկ քաղաքավարի մարդ է, ներողություն խնդրեց, որ չի կարող գալ, ես հետ նստի։ Շատ անհարմար ազգում իրա։ Վայ, ի՞նչ անհարմար ազգալու հարց կա, այս հավատ տանեմ, ինչ ա եղել, որ հիմա ես կգնամ, մոտը կնստեմ, կզրուցեմ, կթեթևանալամ։ Չի, Ռաֆո ջան, մի գնա։ Բայց ի՞նչ ա եղել որ։ Պետք է չի։ Հանգիս պարկած է, էլի, հեն այնգա մոտնա։ Լավ, դե որ տենցա, եկեք խմենք։ Հիմա էնպես աստացվել, որ ձեր միջի միակ տղամարդը ես եմ, կենաց պտի ասեմ։ Չէ, Ռաֆո ջան, թող տենաց է, ես անգամ ես ասեմ։ Չհասկացա, չհասկացա, թպրոշիկ։